Ողջույն սիրելիներս, մենք հայ ադրբեջանական շփման գծում ենք Քարվաճառին մոտիկ Չարեքթարում։ Ու Աշոտի տունն էլ հեսա կգնանք տեսնեք։ Էնա նայ Թուրքիա, Կայնա ցարից նայ։ Փորձելու ենք հասկանալ գյուղում ինչ կա, ապրելու ենթակա է թե ոչ, կառուցվել են արդյոք տները խոստացված։ Կարող ենք սպասես մի հատ բանով նայենք հեռադիտակով։ Չէ, դի անիմաստ։ Կարող ես նայել։ Բարան շատ-շատ post չեմ, բայց ոչ մի բան չես չտա։ Ես այս կարոգը վառում ենք իրանք կայն։ Ու ասպեն արիստե ապրի։ Մերսի մեր նոր դպրոցն էր, դի սեպտեմբերին երեխեք գնալ տեղ դպրոց։ Բահի, դի բահի որ չտեղ, չէ, դեմը տարվի ինքն է կայնացնել, հայ չի որ ասես այն Պավարոտին արդեն Թուրք էին են վերջ, Չարեք տարի վերջ, Պավարոտին Թուրքի զորքն է, էին ակայնացն այն մարդ։ Բայց Չարեք տարը ստեղ չէր տասնում։ Էնյան էր պացում։ Էին, Պավարոտը ֆռում էին, նոր ընդեղ ֆռում էր։ Երեխին հետս չեն, չէ, էլ մի չէ վերջ։ Ամ երեխին երբոյին։ Որ ասես ինչ։ Հայ եք երբոյին կարնա։ Են, այս են կրուգում, այս են նով սաղի են։ Չարեք սաղի ջնջ է։ Հետաքրիրա, որ իրանց դրոշները չեն դրել։ Իտը ճամբին դրած։ Հա։ Ենց տե Պավարոտը ֆռում ես դրած։ Ո՞նց են գալու։ Շատ սովորական, այս ծառնեի տակում նարի 4-5 հատ ճանապարհ կա մնացել։ Հա։ Ճանասումների ճանապարհ։ Հա։ Հա, դպրոցի կրիշը սարքել էին։ Այդ դպրոցը մերակ ներսի աշխատանք է մնացել։ Բա ուր ադրանալ էին։ Թալանել են։ Պահո։ Ով էր թալանել։ Հմ։ Այն որ ասում էի Քարվաճառում ոչ մեկ բնակիչներից իրանց եղած չեղածը չի հասցրել տանը էտա։ Այս էլ Աշոտի մամայի տունը։ Երևում է, որ այս տանը դեռ շատ գործ կա, Շոտի մայրիկի տունն է, ինչպես արդեն ասացինք, միայն տեսնում եք տանիքն են կառուցել, պատերը նույնիսկ դուռ և մնացած պատուհանները չեն սարքել, և բոլորը սպասում են, թե երբ է ավարտելու այս շինարարությունները։ Սիրելիներս, Աշոտ Սևյանի մասին շատ լսած կլինեք, հատկապես ամերիկյան լրագրողի նյութից հետո,
Բոլորը գիտեն, որ 2020 թվականի պատերազմից հետո, նոյեմբերի 25-ին, Ռամլյանի շրջանի մեծ մասի հանձնելուց առաջ, գյուղի 48 տղամարդ ամրացել է գյուղում և հրաժարվել հանձնել գյուղը։ Եվ նրանցից Աշոտ Սևյանը Արցախ այցելած ամերիկացի լրագրողին հայտնել էր, որ չեն ենթարկվելու գյուղը Ադրբեջանի զինված ուժերին հանձնելու որոշման հետ և պատրաստ են կռվել ու մեռնել։ Իսկ նոյեմբերի 25-ին Չարեքթարը Շահումյանի շրջանի մյուս բնակավայրերի հետ չհանձնվեց Ադրբեջանին, թեպետ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը համատեղ ստորագրված համաձայնագրով Շահումյանի շրջանի մեծ մասը հայաթափել էին և դրանց մեջ մտնելու էր Չարեքթար գյուղը։ Ի դեպ, Չարեքթար գյուղը 1991-94 թվականի Արցախյան ազատամարտերում էլ թեժ պատերազմների և պայքարի մեջ է եղել։ Այն ժամանակ հայկական կողմից զոհվել է 3 մարդ և նրանց մեջ է եղել Չարեքթարի համար մղված մարտերի ընթացքում Արցախի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Արմեն Գրիգորյանը։ Իսկ Աշոտ Սևյանի մասին կարող եմ նաև ավելացնել, որ նա բնիկ վաղուհասցի է, բայց իրենք տեղափոխվել են ապրելու Չարեքթար, և այս օրերին հիմա դուք տեսնում եք գյուղի վարված տներում, որ պետք է իրենք լքեին, գիտեին թե պետք է լքեն, վերանորոգություններ են կատարվում։ Այս պահին կգնանք Աշոտենց տուն, տեսնենք թե ինչ են արել, ինչ ընթացք է, և ընթացքում դուք կտեսնեք և կմեկնաբանեմ այն ամենը, ինչ մեր աչքով կտեսնենք։ Ահա և Աշոտի տունը, որը պատերազմի ժամանակ աշխարազորի հենակետ էր դարձել, մենք էլ էինք պատերազմի ժամանակ այստեղ գիշերել։ Հիմա նայենք, տեսնենք ինչ վիճակում է։ Աշոտի կճուճներն էլ են ցախ։ Օկե։ Կճուճները դվա ուր ա։ Ջարդում են։ Այս դեմը նավը չեն կապել տալու։ Որ ա, ապել։ Նա կազիրոտ սարկել տան, հեն ավելի լավ չի։ Այս դրան վրե։ Բան կա, հոսանք կա, չէ։ Բա ոնց մի ասնենք սրանք։ Բազուկան են չեն պոգի է թաշխան։ Պատուհան է։ Ուն է իրել է պատուհան։ Աստեղ էլ են խիցր է։ Ես էլ Աշոտի տունը։ Այո, հիշում եմ պատերազմի ամեն մի օր, հիշում եմ նաև, որ 27-ին սեպտեմբերի այս ձևով երեխաներին և կանանց տարհանել էին նույն Չարեքթարից, և պատկերացրեք Անահիտի հույզերը։ Եկել ենք հուզվելա, գնաց ծիրան է իրա խաղեց, Հալևանուն տեսավ տանվիճակը, Մարին էլ ծիրան էլ կերտես համովա, մի քիչ չորա, որդև չի ջրվե։ Դուք որ կոմնեք հիմա ապրում։ Իշկականնա։ Մենք ստեղ ենք ապրում են Յանից։ Բայց ձեր տուննա, թե թազա են տուն։ Չէ, մեր սեպարարաս է, մեր իմ 6-որ տերախ ու տուննա։ Սարքել են։ Այո։ Իշնենք նարը։ Դե մի ասին էլի բոլորով։ Ես խոհանոցներ։ Է, այս խոհանոցը պատերազմի ժամանակ ինչքան զինվոր կերակրեց։ Ութը տունը Չարեքթարում կառուցված է, բայց դեռևս մեկ ընտանիք ա միշտ եկել վերադարձել։ Պետք է։ Ահա, արդեն երկրորդ ընտանիքը։ Հա՞։ Տեսա, որ ասում էի խանութը բացա։
Արդեն ասել էի, որ Չարեկթարը հայ-ադրբեջանական շփման գծի վրա է այս պահին գտնվում, իսկ Աշոտի տունը հենց Քարվաճար տանող ճանապարհին է, և այս ճանապարհը հիմա օգտագործում են ադրբեջանցիները, անընդհատ շարժ կա, հիմա մենք հետևում ենք մի մեծ ավտոշարասյանը, որը ծանր տեխնիկա է նաև տանում, մենք տեսնում ենք ինչպես են Քարվաճարից մեծ ուրեմն քարեր տանում դեպի ադրբեջանական կողմ և բերում էին նաև ծանր տեխնիկա էքսկավատոր նաև։ Իրանց կոմից բերում են տանում Քարվաճար, Քարվաճարից հետ դառնում գնում իրանց մոտ։ Ուսախ, հա, վագոններ, այդ տրակտորներ, ասվատ։ Մինչև Չարեկթար գալը գյուղացիներից արդեն ահազանգ էին ստացել, որ ադրբեջանական կողմը ինչ որ գործողություն է անում Թարթար գետի վրա։ Նախ եւ առաջ նրանք իմացել էին, որ մեր հայկական հիդրոէլեկտրակայանները, որոնք գրեթե նույն ձև մնացել էին, նույնիսկ խողովակներով, իդեպ ամեն մի խողովակը կարող էր $7,000 արժենալ, պատկերացրեք նաև տրանսֆորմատորները և ընդհանրապես ինչքան մենք բան ենք կորցրել, որի մասին շատ քիչ է հնչեցվում։ Մի խոսքով, այդ հեկերը հիմա ադրբեջանցիներն են օգտագործում և ճանապարհին երբ որ գալիս էին, նաև ձեզ պատմեցի, որ Շուշիի ներքևիցել են, հեկը սարքել, հին հայկական ամեն ինչը վերցրել են և օգտագործում են, բայց բացի հեկից նաև Չարեկթարցիները ինֆորմացիա ունեին, որ ադրբեջանական կողմը մտադիր է Թարթար գետի հունը փոխել, այս լուրը անհավանական էր թվացել հատկապես աշխարհագրագետներին, նրանք ասում էին, որ դրա համար պետք է 25 կիլոմետր թունել փորել մռովի լեռների տակով, ինչը որ տնտեսապես ձեռնտու չի ադրբեջանական կողմից, բայց ով որ գիտի այս տեղանքը կարող է վկայել, որ հին Կիրովաբադ տանող ճանապարհի Չոպրլուի Յանշաղի հատվածից կարելի է ջրահավաք ավազան սարքել և ավելի կարճ ուղիով տեղափոխել գետը դեպի Կիրովաբադ։ Դե ինչ, մենք մի քանի ժամ մնացինք Չարեկթարում, այս շոքին մի հատ նվեր եղավ, Անդրև եկավ, չէ, գնում ենք Հաթեր, Աշոտի տունը դեռ պատրաստ չի, դեռ տեղափոխվելու չի, շուտով կպատրաստվեն, ադրբեջանական կողմը նաև կենթանիներ են բերել, ոչխար, հա, այս տարի հետո թուրք են, այո, դրանից հետո այս հետևից արդեն ադրբեջանն թուրքան պոստ են դրել, այո, ինքը տեսավ, չէ, հեռադիտակով մարին, թուրքենը այն մասով բան են արել, մի երաշնաշուն է եկալ, բայց դու չես վախենում, դու Աշոտ Սևյանի աղջիկն ես, ոնց կարաս վախենաս, չէ, Թուրքիայից սյորավնո գալու ես ապրես, չէ, քո տունը իհարկե, մի խոսքով բերել են ոչխար, տոհմային նաև կովեր, ցլիկներ, պահում են, այս գյուղը հենց ճանապարհն է, գյուղում մենակ երկու հատ կենթանի կա, երկու հատ նապաստակ, սրա մասին չեմ պատմում, որ ադրբեջանցիները տանում են Քարվաճարում, լավ էլ օգտագործում են, մեր հեկերն էլ որ պետքա սարքվեր, այդ հեկերն էլ դրել են ու օգտագործում են նոր տրանսֆորմատորներով, չենք կարող գնանք, որովհետև նախ ռուսները կոմից ասեցին չգնանք, երկրորդը մենք զենք չունենք, երրորդը մենք չենք ուզում ուրեմն գերին կնել, երեխայի հետ ենք, տեսեք այս ճանապարհը թուրքերը օգտագործում են, հիմա դատարկ մեքենաներով գնացին, կալոնաներով, մեծ քարեր են տանում, հետո հիմա հետ են գնում, գնացին դատարկեցին, գնացին հենա ճանապարհին, դա դիվանք չենք կարավ, սյո, մենք հերթագրվել էինք, փորփոշման գնում ենք, չէ, այս անգամ։ Փողացել են։ Փողացել են։
Այս սարկածը, այս սարկած դներից ենք գնում նայանք, որ արդեն պատրաստ է, ոյ, մենակ ճղված չլնի, չէ, բան էր, ոյ, մտել է, ինձ բան չլնի, ոյ, ես ինչ լավա սարկած բարձ ես, ես ինչ հա, չէ աշխատում, չէ, ժորում է աշխատում, բա ուր եք գնում դուք հան տորսը, Ես իմ անկական սենյակ տենա, սենց դվուխի արոսնի կրավատում է։ Արկիս ատ դնելու եք, այս վանա հա բազմազավակին, ինչի ա բոլորը երկու հարգանի, երկան էր է հա։ Ստղվահ դվուխ սվալնի, բայց պրոստին չեք պրե։ Հաստի միրանք պրել, հա։ Ես ունեմ պրոսիս, հանում եմ հետը պշել է տինարիս կտեղ։ Բա, հես ինչ լավա, ժողորդ ճան, կարակակ մնակ, ճիշտ աստեղ դեր բանվորները չեն վերջացրել, մի քիչ սենց թապ թպվածը, բայց նայք չարեք թարում, որ վարել էին տները, պետք այի պրևթե հանձնեն, հիմա սարքել են, մեբելով, ամենչով շատ լավ էլ մեբելա, հետո կմաքրվի, կհանձնվի, չարեք թարցիներ, վերադարձեք, ես ում տուննա եղել, նայք ինչ լավ խոհանոցա, սարնարան պտի բերեն, նայք, սա դեռ չի վերջացված, ստեղ պետք կալնի գազը, պլիտան արդեն վիճաշկանկա, այնա, տեսեք, հա, գազն էլ թազա, լյուստրանը նայք ինձ սիրունա, բահլը նայք ինչ սիրուն տեսարանը, ուղղ եկեղեցին, կողքնել թարթար գետը, շատ սիրուն տունա, իսկ աստեղ ինչ հա, Ես իր տուալետում, հա։ Հա, շատ նայք ինչ սիրունա, չա, հեկտար սենց հերուտուն չկար։ Հե, բոլորի կրենը սենց այլորը։ Չուրը դեր միացրաս չի, հա։ Այս էլ գար դրողնի։ Նայք ոնց է ասում, ոնց միանը մացը հավակատ։ Վաո, վաննայով, բա բոյլերն էլ կա տեսեք, պարզապես մնումա ջուրը միացնեն, հեսա, ձեր մոտ էլը տենց կսարքեն, էկալագիչն է, պակրիծ է, բիշունի, բես զապասա, բա, երևան չկա, Այո, մեկ լախով սիրուն, լամինատով, նանահիտ, սպասում ես չէ, սպասողական, երբ քոնը պատրաս, էլ մի հոզվի, լուստրայով լավ չենք խոսացնի մայրիկին, որդև հուզվում է, լավ չարեք թարցիներ ձեր համար հատուկ ռեպորտաժը պատրաստեց լրագրող Նարինե Կիրակոսյանը, չէ, դե ասա ինչ պետք անենք, հավանության նշան դնենք, բութիկները վերեք և բաժանորդագրվեք Նարինե Կիրակոսյանի ալիքը և Արցախը մի թողեք, մի լքեք, եկեք հետ վերադարձեք ապրեք։ Ակալի, պրիվետ, ուրա մեղերս, պարիվի։ Գյուղից գնալուց Դանիել Մարտիրոսյանին տեսանք, Դանիելը պետոյի զինվորն է եղել։ Պետոյի զինվոր Դանիելին
Պատահական պատերազմի ժամանակ հանդիպել էի դադիվանքի մոտ, որ այդպես էլ չկարողացանք այցելել, թույլ չտվեցին մեզ, և այս պետոյի հուշարձանն էլ մնացել է թշնամու օկուպացված տարածքում։ Ծանր սրտով մենք շարժվեցինք դեպի Հաթերք, Հաթերքի մասին կպատմեմ մյուս տեսանյութում, իսկ առայժմ այսքանը։